Դատական նիստը հայտարարում եմ բացված, հակակոռուպցիոն դատարանում դռնբաց դատական նիստում քննվում է քրեական գործ թիվ ՀԿԴ 0249 0125 ըստ մեղադրանքի Սերժ Սարգսյանի քրեական օրենսգրքի 38 170-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով, Բարսեղ Բեգլարյանի քրեական օրենսգրքի 38 170-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով և Գևորգ Գրիգորի Հարությունյանի քրեական օրենսգրքի 38 170-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով։ Դատական նիստ նախագահում է դատավոր Խաչիկ Ղազարյանը, նիստերի քարտուղարն է Մարինա Մկրտչյանը։ Նիստերի քարտուղարին խնդրում եմ զեկուցել դատարան ներկայացած անձանց, ինչպես նաև դատարան չներկայացած անձանց բացակայության պատճառների մասին։ Պաշտպանության դատարան, դատական նիստին են ներկայացված Կորյուն Սերոբյանը, Արմեն Մուրադյանը, մեղադրյալ Գևորգ Հարությունյանը, Բարսեղ Բեգլարյանը, Սերժ Սարգսյանը, ինչպես նաև պաշտպաններ Ամրամ Մակինյանը, Ռուբեն Հակոբյանը և Նիկոլայ Հակոբյանը։ Դատական նիստերի դահլիճում են գտնվում նաև զանգվածային լրատվամիջոցների ներկայացուցիչներ։ Դատավորության հարգելի մասնակիցներ, հարգելի հանրային մեղադրողներ, խնդրում եմ ներկայացրեք։ Դատախազության ատյանում ծագում ունեցող բնույթի բռնագրավման գործերով վարչության պետ Կորյուն Սերոբյան, սույն գործով վերադարձ դատախազի կողմից համապատասխան լիազորագրով ներգրավել եմ մեղադրանքի պաշտպանության։ Պաշտպանության դատարան, Երևան քաղաքի կենտրոն Լուսնամուտ վարչական շրջանների դատախազ Արմեն Մուրադյան, սույն գործով գլխավոր դատախազի համապատասխան լիազորագրով ներգրավել եմ որպես հանրային։ Շատ հարգելի նոր դատական նիստերի դահլիճում խնդրում եմ ապահովեք լռությունը, որովհետև խանգարում է։ Հարգելի պաշտպաններ, խնդրում եմ ներկայացրեք։ Արամ Մակինյան, Հայաստանի Հանրապետության փաստաբանների պալատի անդամ, փաստաբան, արտոնագրի 212140, վերևս այս գործի նախաքննության փուլից, ինչպես նաև դատական քննության ընթացքում շարունակել եմ ներկայացնել Սերժ Սարգսյանի շարքը։ Շատ շնորհակալություն։ Փաստաբան Ռուբեն Հակոբյան, արտոնագրի և ընտանեկան համալուծարում 33, վերևս մի դատական վարույթից հանդիսանում եմ արդարացված Սերժ Սարգսյանի շահերի պաշտպան։ Շատ լավ, Նիկոլայ Հակոբյան։ Նիկոլայ Հակոբյան, փաստաբան եմ, արտոնագրի թիվ 414-ով հանդիսանում եմ Բարսեղ Բեգլարյանի պաշտպանության։ Շատ լավ։ Դատարան ճշտում է մեղադրյալների ինքնությունը, մեղադրյալ Բարսեղ Բեգլարյան։ Դատարան ճշտում է ձեր ինքնությունը, դատարանին խնդրում եմ հայտնեք անուն, ազգանուն, հայրանուն, ծննդյան օր, ամիս, ամսաթիվ։ Բարսեղ Գերասիմի Բեգլարյան, ծնված 1953 թվական։ Միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի եք հանդիսանում։ Այո։ Առողջական վիճակի վերաբերյալ որևէ տվյալ կա, որ կցանկանաք դատարանին տեղեկացնել։ Հայտնի է։ Ձեր խնամքին անձինք կան։ Ոչ։ Շատ լավ, շնորհակալություն, նստեք։ Գևորգ Հարությունյան։ Դատարանը ճշտում է ձեր ինքնությունը, դատարանին հայտնեք անուն, ազգանուն, հայրանուն, ծննդյան օր, ամիս, ամսաթիվ։ Գևորգ Գրիգորի Հարությունյան, 1978 թվականից ծնված։ Միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի եք հանդիսանում։ Առողջական վիճակի վերաբերյալ որևէ տվյալ կա, որ ցանկանում եք։ Ոչ։ Ծառայել եք զինված ուժերում։ Ոչ։ Նախկինում դատվորություն ունեցել եք։ Ոչ։ Ձեր խնամքին անձինք կան։ Երեխաներս։ Շատ լավ, նստեք։